Բարև ձեզ, Նեոնզի եթերում լուրերն են օրվա կարևորի մասին համարոտ։ Ձեզ հետ Քնար Մանուկյանն է։ Համաներվան բազատ են արձակվել թվով 274 դատապարտյալ։ Հայաստանի Հանրապետության Արդարադատության Նախարարության քրեակատարողական ծառայությունում մայիսի 27-ից սկսվել է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 20-րդ տարեդարձի կապակցությամբ հայտարարված համաներման դատապարտյալների ազատ արձակելու, ինչպես նաև պարջաձևի կրճատման գործընթացը։ Մայիսի 30-ի ժամը 16-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության Արդարադատության Նախարարության քրեակատարողական հիմնարկներից ազատ են արձակվել թվով 274 դատապարտյալ։ Ինչ են քննարկելու Ռոբերտ Քոչարյանը եւ Մահմուդ Ամադինեժադը հանդիպման ժամանակ։ Հայաստանի իշխանական աղբյուրներին մոտ կանգնած առաջին լրատվականի աղբյուրները հայտնել են, որ Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատունը Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմին տեղեկացրել է, որ հունիսի 6-ին Երևան ժամանող Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Մահմուդ Ամադինեժադը ցանկություն ունի հանդիպելու Հայաստանի Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Ամադինեժադի ցանկության մասին Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանն արդեն հայտնել է նաև Ռոբերտ Քոչարյանի գրասենյակին։ Ենթադրվում է, որ Քոչարյանի ու Ամադինեժադի հանդիպման օրակարգը լինելու է Ղարաբաղյան կարգավորման եւ Հայաստանի ներքաղաքական կյանքում սկսված նոր գործընթացները։ Հիշեցնենք, որ պաշտոնը թողնելուց հետո Ռոբերտ Քոչարյանը 2010 թվականի հունվարի 21-ին հանդիպել էր Իրանի նախագահ Մահմուդ Ամադինեժադի հետ։ Հանդիպման ընթացքում Ամադինեժադը հայտարարել է, որ երկու երկրները պետք է ակտիվ մասնակցեն տարածաշրջանային գործընթացներին, քանի որ նրանք տարածաշրջանում կայունություն եւ խաղաղություն հաստատելու պոտենցիալ ունեն։ Իր հերթին Քոչարյանը ընդգծել էր, որ հայկական կողմը շահագրգռված է Իրանի հետ կապերի զարգացմամբ ու ամրապնդմամբ։ Թեհրանն ու Երևանը երկկողմ կապերը զարգացնելու եւ տարածաշրջանային համագործակցության մակարդակը բարձրացնելու ներուժ ունեն։ Անցյալ տարի Իրանի նախագահի հանդիպման ժամանակ ասել էր Քոչարյանը։ Նոր որակ հարկային բարեփոխումներում։ Հարկային եւ մաքսային բարեփոխումները բերել են նոր որակի եւ նոր աստիճանի։ Այս հիմնահարցն է եղել պետական եկամուտների կոմիտեում Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հրավիրած աշխատանքային հանդիպան առանցքում։ Սերժ Սարգսյանը ցույց է տվել, որ նպատակադրումը շատ հստակ է։ Պետք է առաջին հերթին փոխել հարկային եւ մաքսային մարմինների ընկալումը հասարակության եւ գործարար համայնքի կողմից։ Հարկավակագրող կերպարից այն վերածելով հարկ վճարողներին սպասարկման ժամանակակից ծառայություններ մատուցող եւ հերազգողություն իրականացնող մարմնի։ Այլ կերպ ասած, բիզնեսի համար հարկայինը պետք է լինի ոչ թե հարկեր հավաքող, այլ նրա հարկերը ֆիքսող մարմին։ Հայաստանը հնարավորություն ունի ազդելու ադրբեջանական կողմի վրա, քանի որ հարձակվող կողմը Ադրբեջանն է։ Մենք պետք է բացատրենք հակառակորդին, որ հարձակվող կողմը միշտ ավելի կորուստներ է տալիս։ Իրենց իսկ վարած ռազմական դիվանագիտության զոհը դարձել են հենց իրենք, մի քանի կորուստներ ունենալով։ Եթե մենք պահպանենք այն, ինչ ունենք, մեր երկրի ապագան խոստումնալից կլինի։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանը նշել է ռազմական հոգեբան Դավիթ Ջամալյանը։ Հայաստանի Հանրապետության Կրթության եւ Գիտության նախարարի տեղակալ Մանուկ Մկրտչյանն այսօր աշխատանքային հանդիպում է ունեցել ՅՈՒՆԵՍԿՕ-ի փորձագետ Ռայմոնդ Մորելի հետ, ով Հայաստանի Հանրակրթական Միշակ դպրոցներում ուսումնասիրություններ է կատարել տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառման վերաբերյալ։ Փորձագետն իր գոհունակությունն է արտահայտել նախարարի տեղակալին տեղեկատվական տեխնոլոգիաների ներդրման վերաբերյալ։ Նախարարի տեղակալը Մանուկ Մկրտչյանը նշել է, Հայաստանի Հանրապետության կառավարության գերակայությունների շրջանակում է կրթական համակարգում տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառման ընդլայնումը։ Ռայմոնդ Մորելն ու Մանուկ Մկրտչյանը քննարկել են նաև այս գործընթացում ՅՈՒՆԵՍԿՕ-ի աջակցությամբ նոր ծրագրերի իրականացման հնարավորությունները։ Հայաստանում վաճառվող սուրճի մանրածաղկինը մոտ 20%-ով թանկացել է։ Չնաձգները 10 օր առաջ են սկսել բարձրանալ, բայց խանութներում այն նոր է արտահայտվում։ 100 գրամ սուրճի միջինը թանկացել է 50-ից 60 դրամով։ Ներկրողների խոսքերով արդեն մոտ 1 ամիս է միջազգային շուկայում սուրճի գինը պարբերաբար բարձրանում է։ Գների բարձրացման պատճառը առայժմ հայտնի չէ, եւ երաշխիք չկա, որ այն չի շարունակվի։ Այժմ արտադրող երկրներում բերքահավաքը նոր է սկսել։ Արդեն իսկ հայտնի է, որ միջին եւ փոքր չափի տեսակի սուրճերի բերքի կապած որևէ խնդիր չկա, եւ դրանց սավանները անցած տարվան չեն զիջում, բայց միևնույն է, գները բարձրանում են։ Հայաստանի սուրճ ներկրող ընկերությունն արդեն սպառել են էժան գներով ներկրած խմբականակների պաշարները, եւ այժմ սկսել են վաճառել նոր գներով ներկրած ապրանքը։
ծխախոտի ծխից ազատապրելը մեր իրավունքն է։ Մայիսին 31-ը ծխախոտի դեմ պայքարի համաշխարհային օրն է, եւ այս կապակցությամբ երթեր կազմակերպել ծխողների իրավունքների պաշտպանության համար։ Երթի նպատակն է հանրության ուշադրությանը եւս մեկ անգամ հրավիրել եւ բարձրացնել նրանց իրազեկվածությունը երկրորդային ծխի ազդեցության եւ Հայաստանում գործող հակածխախոտային օրենսդրության վերաբերյալ։ Երթի մասնակիցները տարածեցին թռուցիկներ Երևան քաղաքի ուսանողական վայրերում եւ հանրային տրանսպորտում հակածխախոտային օրենսդրության եւ ծխողների իրավունքների վերաբերյալ։ Դալայ լաման պաշտոնապես վայրետրել Տիբեթի քաղաքական առաջնորդի իր լիազորությունները։ Այս մասին հաղորդում է Տիբեթի վտարանդի կառավարության պաշտոնական կայքը։ Դալայ լաման Տիբեթի քաղաքական առաջնորդի իր լիազորությունները վայրենելու մասին հայտարարել է դեռ անցած տարվա մարտին եւ նշել ժողովրդական կարգով Տիբեթի նոր կառավարություն ընտրելու մասին։ Նա միաժամանակ ընդգծել է, որ շարունակում է մնալ տիբեցիների հոգեվոր առաջնորդը։ Դրանից ամենջապես հետո համաժողովրդական ընտրություններ էին կայացել, որի արդյունքներով Տիբեթի վարչապետ էր ընտրվել 44-ամյա իրավաբան Լոբսանգ Սանգայը։ Նեոնյուզի լուրերն այսօր այսքանն էին, մնացեք խաղաղությամբ։